Լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր մարդկանց նման ունենում է զգացմունքներ ու ապրումներ, որոնք փորձում է արտահայտել։ Տխրության ու սկի ժամանակ մեր հերոսն իրեն շատ հարմարավետ էր զգում, քանի որ հստակ գիտեր, թե ինչ է պետք անել։ Փոխարեն է իրավիճակը բարդանում էր, երբ պետք էր լինում ուրախանալ։ Մեր հերոսը վստահ էր, որ ինքը հայ է մնում ավանդույթների շնորհիվ, իսկ այդ ավանդույթների մեջ առանձնացնում էր ուրախանալու կամ իր խոսքերով ասած ուտել խմելու ավանդույթը, թեև հոգու խորքում գիտեր, որ այն ինչ ընդունված էր իր մանկության տարիներին, այլևս անհետ կորած է։ Իսկ կորսվածը հիմնականում երգն էր, մեր միջին վիճակագրական հերոսն այլևս ուրախության պահերին չէր երգում, առաջին հայացքից դա բացատրվում էր տեխնիկայի զարգացմամբ, բայց բոլորը գիտեին, որ իրական պատճառն այլ էր։ Չիմ շոլերը ծաղկելա, յարիս օբենենա կանաց սարմնա, Շամշադինի չիմ շոլերը ծաղկելա, յարիս օբենենա կանաց սարմնա։ Վստահությունն այնքան ուժեղ էր իբր մշակույթի միջոցով ազգային նկարագրի պահպանման հանդեպ, որ նույնիսկ երբ արդեն չէին էլ կարողանում նորմալ հաղորդակցվել իրենց մայրենի լեզվով, մեր հերոսի ազգակիցները փորձում էին նույն երկերը կատարել օտար իրենց արդեն հասկանալի լեզուներով, դրանով իբր ընդգծելով իրենց ազգային առանձնահատկությունները։ Փոխարենը փոքր, բայց շատ հին ժողովրդի փառասիրությունը շոյվում էր այնքան, որ մարդիկ հաճույքից քրտնում էին, երբ օտարներն էին սկսում հայերեն երգել։ Դա անկալվում էր որպես հայերենի մշակույթի մի իսկական հաղթարշավ, որը նույնիսկ աշխարհակահաղական հավակնություններ ու նորից կայսրություն ստեղծելու հույսեր էր արթնացնում։ Կային որոշ կանոններ, որոնց պետք էր հետևել ուրախությունն արտահայտելու ժամանակ։ Նախ պետք է լիներ որոշակի առիթ, որն ընկալելի էր հասարակության համար։ Նախկին ավանդույթներն այնքան էին փոխվել, որ արդեն գրեթե չէր կարելի առանց առիթի խնջույք կազմակերպել, իսկ առիթները չափազանց որոշակի էին՝ ծնունդ, կնունք, հարսանիք, բանակի քև, որոշ բացառություններով նոր աշխատանքի մաղարիչ, շատ քիչ դեպքերում փորձանքից խուսափում։ Մեր միջին վիճակագրական հերոսը շատ սիրում էր ցույց տալ։ Նրա համար ավելի կարևոր էր ոչ թե ինչ-որ բանի գոյությունը, այլ դա ցույց տալը։ Այդպես էր նաև ուրախությունը։ Հավաքվում էին ռեստորանում, մի անծանոթի նշանակում թամադա, որը սկսում էր տափակագույն ու չգիտես ինչու հանգով կենացներ ասել, ուտում էին նույն ճաշացանկը, լսում էին նույն երգերը, որոնք այնքան բարձր էին հնչում, որ հանկարծ մարդիկ չփորձեն միմյանց հետ շփվել։ Ուրախության թերևս վերջին հանգրվանը խմիչքն էր, որը շատ հազվադեպ, բայց անկեղծացնում էր մարդկանց։ Շարկանիք դու չես տալիս իմ հողը, խի աչքիդ կարող դարել խմողը, որ չէ խմեմ, որ չէ արդեն ինչ անեմ, արաքինի ծախողի ծավը տանեմ։ Ամեն ինչ նյութով չափող հասարակությունում ուրախությունը ևս փող արժեր, ընդ որում այն հաշվում էր գլխականակով։ Իհարկե, սոցիալական տարբեր շերտեր տարբեր գնացուցակներ ունեին, ինչից ստացվում էր, որ մեր հերոսի հասարակության մեջ կային չափազանց թանկ և էժան հյուրեր, բայց դա չէր էականը։ Էական այն էր, որ արդեն քչերն էին հիշում, որ լավ ուրախության համար պայմաններն այնքան էլ կարևոր չեն։ Մեր միջին վիճակագրական հերոսը հոգու խորքում պատկերացնում էր, որ միայն ուրախության պահերին է երևում մարդու ով լինելը, և գուցե հենց դա էր հիմնական պատճառը, որ նա շատ խնամքով թաքցնում էր իրեն, ոչինչ չասող կենացների, ապշեցուցիչ ձևականության և աղմկոտ երաժշտության հետևում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։